Այսօրվա պայմաններում, երբ Հայաստանում ցավոք հեռուստատեսությունը կորցնում է իր դերն ու նշանակությունը ինչպես լրատվության, որպես լրատվության աղբյուր, երկիր մեդիայի գործունեությունը այնքանով է կարևոր, որ երևի այն միակն է մնում Հայաստանում, որ փորձում է համենայն դեպս չիզիջել հեռուստաեթերը զվարճալի տիպի հաղորդումներին և պահպանել լրատվական հաղորդումների անհրաժեշտ քանակը։ Բացի դրանից, մեր կյանքում շատ կարևոր են բանավեճեր հասարակական հնչեղություն ունեցող խնդիրների հարցերի շուրջ, քանի որ աշխարհը լի է շատ հետարքիր զարգացումներով, և այդ զարգացումները և երկրում, և երկրից դուրս պետք է դառնան լուրջ քննարկման առարկա, պետք է դառնան բազմազան կարծիքների արտահայտման առիթ, և այդ կարգի հաղորդումներով նույնպես երկիր մեդիան աչքի է ընկնում և առանձնանում է։ Եվ լինելով այդպիսի յուրահատուկ հեռուստալիք Հայաստանի հեռուստատեսային լրատվամիջոցների շուկայում, շատ կարևոր է, որ այս տարի հուսով եմ երկիր մեդիան կունենա ոչ միայն երևանյան, այլ նաև համապետական ծածկույթ։ Դա հնարավորություն կտա մեր ամբողջ երկրի հասարակությանը, քաղաքացիներին ավելի իրազեկ լինել և ավելի հստակ պատկերացնել, ինչպիսին են խնդիրները իրենց և իրենց երկրի։